Տերը ողորմությունը արել մեզ մեծ հնարավորություն է տվել, ուղղակի շատ ժամանակ հնարավոր է մենք չօգտվենք եղածից, որտեվ եթե չճանաչենք, չգնահատենք Տիրոջ տվածը, չենք կարող մենք այդ ողորմությունից, այդ բարեկի շնորհքից օգտվել։ Ուրեմն շատ ժամանակ ես վերջացել մեկը պատմեց, Սովետը ինքը իրանով սուպ երկիր չի եղել, բայց շատ ասենք հաջողություններ են ունեցել շատեր այդ օրերում, որ ովքեր որ տեսել են, նախ են անում, որ այդ օրերը հետ կան։ Ուրեմն շատ ասենք ասած երկրավոր իմաստով եմ ասում, որ շատ օրհնություններ են եղել, որ մարդիկ ոն տարբեր անհոգ են եղել, ասենք տարբեր հաջողությունների հասնելու համար, բայց հետո որ կորցրել են, նոր են հասկանում, ասեն ոչ չենք հասկանում, կարելի էր ես էլ անել, այն էլ անել, այն մի բան անել, անհոգ եղա, գիտենք թե միշտ կլինի, նա մի փոքր օրինակ է, հիմա էլ Աստծո տված շնորհքն է, որ գիտեք ոնց, այն մեկերը որ կորցնում ենք, ինչ որ ձևով կարելի է հետ բերել, բայց եթե Աստծո օրհնությունը կորցնենք, հետ բերելու հնարավորություն էլ չենք ունենա։ Օրինակ Տիրոջ խոսքը շատ ժամանակ մարդիկ այսօր մենք տեսնում ենք, ինչպես է անարգվում Տիրոջ խոսքը ամբողջ աշխարհում, խոսք, որ ստեղծեց երկինքն ու երկիրը, խոսք, որ Տերը ծովին սաստեց, ծովը քամին դադարեցին, խոսք Տիրոջ բերանց, որ հիվանդներ էին բժշկվում, բայց այսօր այդ խոսքը ուղարկված է մարդկությանը, մեզ շատ ժամանակ այդ խոսքի հանդեպ շատ անտարբեր անհոգ։ Գուցե մարդը ասի, ես հավատում եմ, բայց իրականության մեջ իր գործերով չի ցույց տալիս, որ հավատում է, ուզում եմ մեկ հատված, մի քանի հատված իհարկե մենակ մեկ չէ, կարդամ, Տեր Հիսուսի հետ վեճ ունեին մարդիկ, վիճում էին, իհարկե Տերը վեճի ծրագիր չուներ մարդկանց հետ, ասում ես եկա կորածը փնտրելու և փրկելու, բայց այդ փնտրելու ճանապարհին մարդիկ էին գտնում, որ արգելք էին դառնում և ինստինկտիան վեճ էր առաջանում, չէին թողում, որ Տերը աշխատի, չէին թողում, որ Տերը գործի, զրպարտում էին, չարախոսում էին, ստում էին նրա մասին, խանգարում էին, կասկածներ էին դնում Տիրոջ նկատմամբ և այլ և այլ, թեև իրանք ուներ սկզբից մարդը կասկածելու, որտև չի ճանաչում, բայց Տերը լավ խոսք ունի, որ ծառը պտղից է ճանաչում, պետք է քննեն, տեսնեն Տիրոջ գործերը, խոսքերը, արդյոք աստվածային են, թե ոչ, ոչ թե տեսնելուց հետո նորից շարունակեն իրենց չար կասկածներով, դրա համար Տերը արդեն իրենց հետ սկսում էր վիճել, իրենք Տիրոջ հետ էր իրենց հետ, բայց էլ եմ հիշեցնում, որ Տերը կորցնելու նպատակով չէր վիճում, այլ բացահայտում էր և կամենում էր, որպեսզի մարդիկ ինքնագիտակցության կան, ճշմարտության գիտության կան և փրկվեն, չէր կարող Տերը օրինակ մարդիկ անարգում են Տիրոջը, Տերն էլ իրենց սուտ ամերիկական ժպիտ տալով իրենց հետ խոսեր, դրա համար կարդում եմ երկար վեճերից հետո շատ գլուխներ գալիս էին, հասնում 8-րդ գլուխը Հովհաննու ավետարանի 30-ից, ասում է, երբ որ նա այս բաները խոսում էր, շատերը հավատացին նրան, և Հիսուս իրեն հավատացած հրեաներին ասեց, եթե դուք իմ խոսքերի մեջ կենաք, ճշմարտապես իմ աշակերտները կլինեք, և ճշմարտությունը կճանաչեք, և ճշմարտությունը կազատի ձեզ, պատասխանեցին նրան, մենք Աբրահամի զավակ ենք և ոչ ոքի երբեք չենք ծառայել, ինչպես ես ասում, թե ազատ ենք, և շարունակության մեջ խոսեցին, խոսեցին, չեմ ուզում ամբողջ կարդալ, եկավ հասավ այն վիճակին, որ սկսեցին Տիրոջը
sins hakarakvel anargel yev tere ankam nranc asis karas chotsmas mas duk zer satana horits ek yev kamen mek zer hor tsankutuna anel na skzvis martaspan yev tshmartsan mes chk mnats vorov tshmartutuna tshmartsun chka nranum yev vor sut ne khosum irenelis e khosum vorov stakhos yev satutsyan hayr asuk over heart yev mes satutsyan mes na asmos charits e bats Հարց զարմանալի սա է, Տեր ասում է, իրեն հավատացողներին ասեց, հետաքրքիր է, հավատացող, մինչև այս կներեք վեցերորդ գլխից մի քանի հատված կարդամ, Տեր ինչ է ասում, ասում է, ամեն 15-ում, ամեն օր, ասենք Աստված ուղարկեց, Հիսուսին նախ երրորդից կարդամ, որ հետո վեցը շարակում Նիկոդեմոսին հետ խոսում է, ասում է, Աստված այնպես սիրեց աշխարհը, որ իր միածին որդին ուղարկել, որ ամեն օր հավատացողը հավիտական կյանք ունենա։ Սա հաստատ է։ Տերը ասել է, որ ամեն հավատացողը հավիտական կյանք ունենա։ Իսկ ինչպես եղավ, որ իրեն հավատացողներին ասեց դուք ձեր սատանա հորից եք, չէ՞, կարծես թե հակառակվում է իրար խոսքը, Աստված ասել է, ով որ հավատա, հավիտենական կյանք ունենա, բայց մեկ էլ հավատացողներից ոմանց ասում է, դուք ձեր սատանա հորից եք, Աստուծ չեք, իրանք էլ վիճում էին, անպատվում էին, Հիսուսին, իրանք էլ Հիսուսին էին ասում, դու ես սատանաս, Բեղզեբուղ, Զևալևը, դու սուտ ես խոսում, որ ասում ես ինձ հավատացողը չի մեռնի, խի դու ով ես, որ քեզ ինչի տեղ ես դրել, միթե ասում մեր հայրենից մեծ ես, Մովսեսից մեծ ես, Մարկանից ոչ մեկ այսպիսի բան չեն խոսել, ասում իբր թե ապացում է, որ Հիսուսը սուտ է խոսում, որտեղ նրանք Հիսուսին չէին ճանաչում, դրել էին որպես մի մարդու տեղ, ինչպես որ թեգուզ, ասենք ինչ-որտեղ հավասարեցնում էին Մարկաններին, բայց մեկ էլ իբր բռնեցի, որ սուտ է խոսում, ոնց դու Աբրահամին ես տեսել, 50 տարեկան դեռ չկաս, Աբրահամ ես տեսել, ես իս սուտամ, չի գիտեն, որ Աբրահամի ստեղծողն է նա, և այսպես հակառակում են, վեցերորդ գլխում այո, ասում է Տերը, նաև դա երրորդ գլխում էր, հետ դառնամ նորից երրորդ գլխից մի հատված էլ կա, Վեցի 40-ը ասում է, սա է ինձ ուղարկող հոր կամքը, որ ամեն օր տեսնի որդին և հավատա նրան, հավիտենական կյանք ունենա, և ես հետին օրը կհարուցանեմ նրան։ Եվ հրեաները տրտնջում են նրանց և ասում, որ ասես թե ես եմ երկինքից իջած հացը, ով որ ուտի հավիտյան կապրի Տեր ասում էր, և ասում էր, ով որ ինձ հավատա, ես եմ կյանքի հացը, ով որ ինձ հավատա, հավիտյան կապրի Տերը, բայց մարդիկ չեն հավատում։ Բայց հետաքրքիր, այս վեճերից հետո հասնում ենք 8-րդ գլուխը, 8-րդ գլուխում ասում է, ոմանք հավատացին, ոմանք հավատացին, իրեն հավատացողներին Հիսուս ասեց, եթե նորից ուզում եմ կարդալ ուշացում դարձնել, այդ հատվածը 30 խոսքից է, երբ որ նա այս բաները խոսում է, շատերը հավատացին նրան, ուշացում դարձնել, կրկնակի վկայություն, շատերը հավատացին նրան, հավատացին, մեկ, երկրորդը Հիսուս իրեն հավատացած հրեաներին ասեց, երկրորդ վկայություն, որ հավատացին, հավատացին և Հիսուսն էլ հավատացողներին ասեց, կրկնակի վկայություն, որ հավատացին, բայց ինչ ասեց, եթե դուք իմ խոսքի մեջ կենաք, ճշմարտապես իմ աշակերտներն եք, և ճշմարտությունը ճանաչեք, և ճշմարտությունը կազատե ձեզ, ինչ հերթականություն զարմանալի է, որ ուշացին չեն դարձում շատերը, նայեք, ասեց, եթե դուք իմ խոսքերի մեջ կենաք, ասիք ինչ է նշանակում, կա երկու տեսակ հավատացող, ուղղակի խոսքը լսեցին, հավատացին, բայց դեռ խոսքի մեջ չեն կենում, խոսքը լսող հավատացող, նաև խոսքի մեջ կենող հավատացող, եթե դուք իմ խոսքերի մեջ,
Հավատացած էին, բայց դեռ խոսքի մեջ չէին։ Եթե խոսքի մեջ լինեին, դեռ չի ասել, եթե իմ խոսքի մեջ կենակ։ Այսպես գրված է։ Եթե հավատում ենք, պետք է գրվածին հավատանք։ Եթե մի սերտականությունը, եթե իմ խոսքի մեջ կենակ, ճշմարտապես իմ աշակերտներն եք, այսինքն անհնար է խոսքի մեջ չկենալ և կոչվել Քրիստոսի աշակերտ։ Եթե կենակ, ճշմարտապես իմ աշակերտները կլինեք։ Հիմա մենք որ կարդում ենք հասմուկ 12-րդ գլուխ, ասում է իշխաններից, իշխանավորներից շատերը ճանաչեցին Տիրոջը, հավատացին, բայց չէին ուզում Հիսուսի կողմը գնալ, որտեղ վախենում էին, որ նրանց ինչ կանեն, կզրկեն իրենց կոչումներից, ժողովարանս կհանեն եւ այլն, որտեղ ասում է շարունակությամբ ինչ ասում է, մարդկանց փառքը ավելի սիրեցին, քան Աստծո փառքը, այսինքն մարդիկ ավելի լավ համարեցին, որ մարդկանց առջև իրենց դուր գան, որ իրենց հետ խոսում է, քան Աստծո դուր գան, այսինքն հաճո լինեն, դուր գալ, այսինքն հաճելի լինեն Աստծուն։ Մարդկային փառք է սա, Տերը անվանեց մարդկանց փառք, որ ուզում են մարդկանց հաճո լինել, որ մարդիկ իմ մասին չասեն, իմ մասին չասեն, այսպես լավ ասեն, լավ ասեն, լավ ասեն, վախենում են այն մարդկանցից, ովքեր կարող է վատ ասեն, դրա համար որ վատ չասեն, ավելի լավ է մարդկանց հաճո լինենք, որ վատ չասեն։ Եվ Տեր ասում է շարունակության մեջ, ես կարծացի, որ Տեր անգամ սրանց անվանեց սատանայի որդիք, ինչ որ հավատացու, ուրեմն ոչ թե Տիրոջ խոսքը սուտ է դուրս գալիս, ոչ թե Տերը սուտ խոսեց կամ գիրքը ստվեց, որ ասեց, ով որ հավատա, հավիտենական կյանք կունենա, այլ հավատալը նշանակում է հավատա և այդ խոսքը վերցնի, ոչ թե միայն հավատա, որտեղ անցած անգամները կարծացեմ, Հակոբոս ասում է, դևերն էլ են հավատում և անգամ սարսափում են Աստծուց, բայց նրանց հավատքը արդյունք չունի, դևերն էլ են հավատում, սատանանիքն էլ է հավատում, բայց օգուտ չունի նրա հավատքի համար, որտեղ նրանք չեն կատարում Աստծո խոսքը, չեն վերցնում, խոսքի մեջ չեն մնում։ Եվ ես ուզում եմ երրորդ գլխից նորից հետ դառնալ, երրորդ գլխից մի հատված կարդալ, Տիրոջ խոսքը ինչ ասում, ասում է 18-ից շարունակում, ասում է նրան հավատացող չի դատապարտվի, ուշացում դարձեք էլի, ասես չի դատապարտվի, բայց այսօր մենք տեսնում ենք ինչքան հավատացողներ են դատապարտվել, թե անցյալի պատմություններից գիտենք, թե ներկայումս տեսնում ենք շատ հավատացողներ են գնում են, որովհետև նախ ասում է չի դատապարտվի, իսկ չհավատացողն արդեն դատապարտված է, արդեն դատապարտված է, որտեղ մարդ վրա դատաստան է եկել Ադամի ժամանակից, արդեն մարդը դատաստան, չի ասես կերած տոր մահով կմեռնես, և մարդիկ ծնվում են հոգևորապես մեռած, դատապարտված վիճակ, մահվան արժանի, դրա համար ասում է չհավատացողն արդեն դատապարտված է, որ չհավատաց Աստծո միածին որդու անունին, այսինքն ինչու է կապում սրա հետ, որտև այդ մահից ազատվել է, դատաստանից ազատվել է, Հիսուսի հավատքով պետք է լիներ, հավատային ազատվեին է դատաստանից, բայց չեն հավատում, արդեն դատապարտության մեջ մնում են, որտեղ չեն հավատում Հիսուսի Աստծո միածին որդու անունին, որտեղ այդ անունով, անունի հավատքով, որ պետք է փրկվեին, չեն հավատում, չեն փրկվում։ Սակայն հավատացողների համար եմ ուզում գալ խոսել, և սա է դատաստան, որ լույսը եկավ աշխարհ, մարդիկ խավար ավելի սիրեցին, քան թե լույսը, որտեղ նրանց գործեր չար էին, որտեղ ամեն չար գործողը ատում է լույսը և չի գալիս դեպի լույսը, որ նա գործեր չհանդիմանում, իսկ ճշմարտություն գործողը գալիս է դեպի լույսը, որ նա գործերը հայտնվեին, որ Աստծով գործվեցան, շատ կարևոր Տիրոջ կողմից։ Ուշացում դարձել, չարագործը չի ուզում գալ լույսին, լույսը Տիրոջ խոսքն է,
İm xoskere zelmeş mənak, duk im xoskermeş mənak. Kam 15-yerd gəlxum. Olmaz mı? Nəyin siroğə olim xoskere paham. Azı tek uzavat açılı, bəs xoski çi paham, nə diyor siroğ çi. Ուրեմն մենք տեսնում ենք, որ ասում է չար գործող, այսինքն Աստծո խոսքը խախտող, մենք գիտենք մեղքն ինչ է, ինչ որ հավատքից չի մեղք է, ամեն անիրավություն մեղք է, ամեն անօրնություն մեղք է, այսինքն իրավունքը, արդարությունը, օրենքը Աստծո խոսքով է բացահայտվում, ոչ մի մարդ չկա աշխարհում որ սուրբ օրենք մտածի։ Եթե այս աշխարհում կան օրենքներ, որոնք սուրբ են, լավ իմացեք, Աստվածաշնչից վերցած են դրանք։ Որովհետև Մովսեսի ժամանակով Տերը ինչ ասեց, ասել մի հատ բոլոր ազգերի մեջ նայ, որ ազգն է, որ այսպիսի օրենքներ ունի։ Չկար, այտենց օրենք չկար գրված, ոչ մի ազգի մեջ, ոչ մի պետության մեջ։ Թե ուզեց ժամանակի ազգեր կային, արաբներ, պարսիկներ, հայեր, մարեր, հույներ, հռոմացիներ, եւ այլ շատ ազգեր կային, հնդիկներ, որտեղ մինչև հիսի երկիրը ծնվելը գրված է, չէ՞, Նաբուկդոնոսորի թագավորությունը կամ Մարաթ դարերի թագավորությունը, Հնդկաստանից մինչև Իսպանիա գալիս էր, իսպանացիներ կային, շատ էր կան, գիտացիներ կան, հին ազգերից են, ոչ մի ազգ չուներ այդ սուրբ օրենքը, բայց սկսեցին կամաց-կամաց Աստվածաշնչից վերցնել, պարզվեց սկսեցին վերցնել, հիմա սկսել են նորից Աստվածաշնչից հեռանալ, շատ երկրներ, որտեղ իրենց ձեր չի տալիս, Եվ ինչ ասում, չի գալիս լույսը, որ չհանդիմանվի, իսկ մյուսները, որ գալիս են դեպի լույսը, ճշմարտություն գործողը, մի երկու օր առաջ կարդացին, չի ասես Տերը սրբիր հայր նրանց քո ճշմարտությունը, որ քո խոսքը ճշմարտություն է։ Չէ, իսկ ճշմարտություն գործող, այսինքն Աստծո խոսք կատարող, գալիս է դեպի լույսը, որ նրա գործերը հայտնվեն, որ Աստծով գործվեց, այսինքն սա չի խոսում, մի գործի, երկու գործի, այսինքն այդ ընթացքն է ապրում, ապրում է ճշմարտության, ապրում է խոսք կատարելով, ոչ թե երեք հատ խոսք կատարելա, չորրորդը թողելա, հինգ հատ կատարել մի հինգ հատն էլ թողեց, կիսատ պրացեց, էդի բան չի է, մենք հավ չենք, որ քջջենք, ընգնենք Աստծո գրքի մեջ, քջջենք, ինչը մեզ պետք է, վերցնենք, մեկն էլ ինձն էլ, եթե ասես անողներ կան, հավի բնավորություն ունեն, քջջում են ինչ ինձ պետք է, դա են վերցնում, կարծես թե պետք է, բայց ամեն ինչ պետք է, հիմա նայեք, մարդիկ գալիս են դեպի լույսը, որպեսի ճշմարտություն են գործող, գալիս են դեպի լույսը, որ պարզվի Աստծով է գործվել, օրինակ, ասենք, մենք տեսնում ենք մարդիկ, որ թեկուզ եկել են, հա, հավատացել են Հիսուսին, աղոթք են արել, այս վերջից հայտնություններից լսեցի, որ Տերը տվեց, ասես թեկուզ շատեր են, կամ պարտաճանաչ գալիս են ժողովների, անգամ չեն էլ բացակայում, բայց այն սիրտը ոչ ինձ հետ է, ոչ իմ ժողովրդի հետ, ես նրանց դատելու եմ, անկախ դրանից թեկուզ պարտաճանաչ ժողովի են գալիս, ոչ թե միայն նրանց, մեկ հետ ես վերջից խոսեցի, եկել է մեզ ուզում է օրենք դնել, չէ, այս բանը չպետք է անեք, սենց պետք է անեք, սենց պետք է անեք, ես էլ ասեցի, լսի դու ես մեզ թե Աստված, Աստված, քո օրենքն է մեզ թե Աստծո, Աստծո, բայց դու ով ես, որ եկի Աստծո տանը, ուզում ես օրենքներ շարադրես, այսպես պետք է լինել, սրան պետք է չընդունեք, նրան պետք է ընդունեք, ամում ընդունեք, դու ով ես մեզ ասես, ում ընդունեք, ում չընդունեք, Աստված է մեզ ասողը, ում ընդունեք, չընդունեք, ասի դու դժոխք ես հեթալում,
Ոնց դժոխք եմ գնալիս, աղոթք եմ անում, հատ արցանիկ ունեմ, տամ ես դնում եմ, մոտ աղոթք եմ անում։ Սու դժոխք ես այդ հալու, որտև Աստծո խոսք կա, եթե դուք չներեք, ձեր հայրն է ձեզ չի ների, Աստված էլ ձեզ չի ների։ Ես հավատացյալ չեմ, ասում եմ, Աստծո խոսք ուղղված է մարդուն, այստեղ հավատացյալ ու անհավատ չկա, կա Աստված և մարդ։ Այնպես չի, որ ովքեր եկեղեցում չեն, նրանք էլ ազատվեցին դատաստանից, այդպես բան չկա, բոլոր մարդկությունը կանգնելու է այս ավետարանի առաջ։ Պատասխան տա, որտեղ Թեսալոնիկացիներին չեմ ուզում կարդալ, ասում է, Աստված կարելու է կրակի բոցով վրեժ առնելու նրանցից, երկու խումբ մարդկան, որ ասում է, Աստուն չեն հավատում անհավատակներին, և երկրորդ խումբը սա է, մեր Տեր Հիսուս Քրիստոսի ավետարանին չեն հնազանդվում, հավատացան են կոչում, բայց չեն հնազանդվում։ Ինձ որ հավատացան անհավատ կոչվել է, սա փրկություն չի, փրկությունը ճշմարության մեջ կենալն է, Աստծո խոսքը կատարելն է, որ մենք պետք է Աստծո խոսքով ապրենք, եթե մեկ իմ խոսքը, այ ուզում եմ շարունակել հենց այս խոսքը նորից, այդ սա նորից հիշեցնեմ, որ ասում եմ, գալիս է դեպի լույսը, որ ապացուի իր գործերը Աստծով կատարվեցան, գործերը ոչ թե մեկ երկու գործ, ու ինձ խափեմ, 10 գործ կատարել եմ, 5 գործ խախտել եմ, այն մյուսը կատարել եմ, խախտել եմ, բայց նորից գնում եմ 8-րդ գլուխ, հետաքրքիր է նորից այստեղ վկայությունը, ասում է, ասենք շարունակությունն այն, որ ասենք ինչ հետաքրքիր հերթականություն, եթե իմ խոսքերի մեջ կենաք, ճշմարտապես իմ աշակերտները կլինեք, նախ պետք է խոսքի մեջ մնալ, որ լինի, մենակ հավատք չի, հավատացիր, հիմա հաջորդ քայլն արա, իմ խոսքերի մեջ մնա, երկրորդ քայլ, ասենք են, մյուսը, արդեն կսկսես ուսուցանվել, որտև եթե խոսքի մեջ չմնաս, չես կարող աշակերտվես, աշակերտի, աշակերտ դառնալու պայմաններից մեկը սա է, խոսքի մեջ մնալ, երրորդ քայլ, աշակերտ դարձավ, չորրորդ քայլը, ինչ ասում, ճշմարտապես իմ աշակերտներ կլինես, եւ կլինեք, եւ ասում եք, ճշմարտությունը կճանաչեք, մյուս քայլն էր գնամ, չորրորդ քայլ, չորրորդ քայլից նոր ճշմարտություն կճանաչես դու, հավատա, մնա խոսքի մեջ, մինչև չմնաս, աշակերտ չես դառնա, մինչև աշակերտ չլնես, մնալով հանդերձ, ճշմարտություն չես ճանաչի, շատերը գիտեն, հավատացին բավարար է, բայց ճշմարտություն ճանաչել ես, մենք տեսանք, մեր աչքերով տեսանք, իհարկե պակությունը ամբողջ այդ է վկայում Աստվածաշնչին, ճշմարտությունը չճանաչեցին, հավատացողներին է ասում Հիսուսը, այս քայլերից հետո ճշմարտությունը կճանաչեք, այսինքն մարդիկ, ճշմարտություն ճանաչած մարդը, որ տիրոջ համբերությամբ, տիրոջ ողորմությամբ երկրորդ տարին է սա ինքը խոսում, այն անձնավորությունը, որի բերանի խոսքով ստեղծվել է երկինք ու երկիր, Հիսուսը, որտև այդպես ասում, նրանով Աստված ստեղծեց, նա խոսեց, այն անձնավորությունը, որ մարգարեներով խոսեց, նորից ուրգիք ասում է Հիսուսն էր, այն Տերը, որին հավանել եք, կգա իր տաճարի մոտ, հանկարծակի Սուրբ Գիրքը դա է ասում, ասում է, տաճարի Տերն էլ էր, Հիսուսը ինչ ասեց, իմ տունը աղոթքի տուն պիտի կոչվի, մարդը չեն հասկանում, ով է Հիսուսը, որ Աստծո տաճարը անվանում է իմ տուն, պատկերացրու, չեն հավատում Հիսուսը այդ Տերն է, համենայն դեպս, նոր շարունակում եմ, այն Աստվածը, այն Տերը, որի բերանի խոսքով քամին դադարեց, ծովը կանգնեց, հիվաններ տարբեր, տեսակ հիվաններ բժշկվեցին, հազարավոր, որտև օր կար 5-6 հազար մարդ էր գալում, եւ բոլորին Տերը բժշկում է ես ցավերից,
Ամենը գրված չի, որտեղ Հովհաննես ասում է, եթե գրված լինեն, գրքերին տեղ չլինի։ Ուղղակի այսքանը գրված, որ դուք հավատաք եւ նրա անունով հավիճանական կյանք ունենաք։ Այն տերը, որ հաց բազմացեց իր խոսքովը, այն տերը, որ խոսեց, ասաց, այսպես պիտի վարվեք, ամեն ինչ պետք է ապացուի մինիմում 2-3 վկայով, 30-30, մարդիկ հարատևում են տարիներով ստության մեջ, բայց դեռ ոմանք կա հավատում են այդ ստախոսներ, թե ուս աստու այս հզոր խոսք ինչ են ենթարկում, ասում են նա զորությունը ուրացել են, չէ՞ տենց ասում Սուրբ գիրքը, ասում են հավատացյալ ենք, հավատացյալ կերպանք ունենք, բայց նա զորությունը ուրացել են, լավ ո՞նց ես հավատում ես զորությունը ուրացած մարդում, միթե կարելի ես կամ դու մեզ համարենք խոսքի մեջ մնացել ենք, նրանք էլ խոսքի մեջ չմնացին, ես էլ նրանց հավատալով Հիսուսին չեմ հավատում, որտեղ Հիսուսի խոսքն է ոտատակարը, բայց ես պետք չի կարողանում եմ նրանց հավատալ, ստություն գործողներին հավատալ, սա արդեն չես պահել, չես կարող աշակերտվել, չես կարող ճշմարտությունը ճանաչել, եւ շարունակությունը ինչ ասում, ճշմարտությունը կճանաչեք եւ ճշմարտությունը ձեզ ազատ կանի, ազատի, այսինքն եթե այդ քայլերը չեն կարդացել, բան կատարեք, հավատացեք ազատությունը չունեք, ազատված չեք ոչ մեղքի, ոչ սատանայից, ոչ էլ մնացած դժվարություններից, դուք իսկ քայլերից հետո նոր կազատվեք, բայց դի մարդը կարողանում է աստծո խոսքը խախտել, մտածել այնպես, ինչպես գրվածքը չի, կատարել այնպես, ինչպես կատարել, միայն սա չի, որ գնա գողություն անի, որ դառնա աստծո խոսքը խախտել, կատարել նաև նա է, Տերը ասում է, ումը ընդունի, ումը մի ընդունի, իսկ մարդիկ ընդունում են նրանց, ովքեր ումը, որ Տերը ասում է, մի ընդունի, ոչ թե մենակ գրքով, Տերը գրքով ասում է, այդպիսիների մի ընդունեք, բայց նաև տասնյակ տեսիլքներ ու հայտնություն տարբեր տեղերից, տարբեր երկրներ մեզ ուղղվեց, որ այս մարդկանց անուններով անգամ ասես մի ընդունեք, բայց դեռ շատերը ընդունում են, ընդունում եւ ընկնում են, ասում մի ուղի ասեց իր մոտիկներից, կարող ասի հավատքը թողելա, ասում ոնց իմացա, փոխվել առաջվանը չի, առաջ իսկ գիտեմ ես մարդը հավատացյալ, բայց հիմա նա բաներ անում, որ այդեն հավատացյալի պտուղ չի, չի ասում պտուղ, ասենք հավատացյալի վերաբերմունքը, վարմունք չի, մարդ որ եկեց է ճիշտ պտուղից հասկանում է, որ ես մարդը ասում թողած է, իսկ որոշ հավատացյալ իրենց անվանողներ կարողանում են հավատալ այդենց մարդու, անգամ գիտեք ոնց աստուղ խոսքից դուրս գալ, որտեղ գիտեք ինչ, ասում թե ուտեք, թե խմեք, ինչ էլ որ անեք, ամեն բան արեք աստու փառքյամը, եւ ամեն բան Պետրոս ասում արեք գրվածքով, որ դատաստանի մեջ չընկնեք, անգամ ձեր բերանի խոսքը լինի գրվածքով, ձեր միտքը լինի գրվածքով, ոչ թե ասի ես ես ասում, են են ասում, չգիտեմ ինչ անեմ, լավ էլ ասում ես չգիտես ինչ անես, այդենց էլ չես էլ իմանա ինչ անես, եթե չապաշխարես, Աստված քեզ ինչ ասե, Տեր ասում է, ինչպես ես կարդում, ինչ է գրված, գրքին հավատա, գրվածքին հավատա, ոչ թե ասես չգիտեմ ինչ անեմ, ասենք գիրքի տեղը մոռացել է, չգիտի ինչ անի խեշ մարդը, որ իմանար ասեմ գիտեմ ինչ անեմ, գրվածքին պիտի հավատամ, ոչ թե չգիտես որին լսես, հլը մյա գիրքը կարդաք իմանաս ումը լսես, եւ Տեր ասում է, սա ինձ համար չեմ անում, անում եմ որ դուք փրկվեք, Պողոսը նույնպես, սա ասում է որ դուք փրկվեք, ինչպես կարող է մարդը ինքն իրեն աստծո սիրող համարի, որ կարողանում է չարագործին ականջ դնել, ո՞ր է քո հոգու արթնությունը, քնած տեղը երազներում պետք է հիշես ու հավատացել ես, զարթնությունը պետք է իմանաս դու հավատացել ես,
չգիտես ինչ անես, սա ինքդ ես վկայում, որ հավատքից ընկածես, մենք գիտենք ինչ պիտի անենք, ես գիտեմ ինչ պիտի անեմ, Հիսուսի ասածը պետք է պահեմ, Հիսուսին պետք է հավատամ, ոչ թե ես մարդը էսի ասում են, մարդը էնի ասում, էնի ասում, էնի ասում, աշխարհը լցված է, եւ պատկերացրեք ինչպիսի մարդիկ են գալիս, ես մի մարդ չի գալիս, որ մեկ ասեց, գիտես ինչ, դուք հավատացյալներդ հարիֆ եք, ինչի՞ մարդ, գրածը մի երեսիդ խփմեն, մի յուսը դեմ տուր, ասեցի, գիտես ինչ, նախ Տերը չի ասել, որ դես քեզ պայ, այսինքն ստանով տեքստը կարդա, Տերը ուզում է ասել, վրեժխնդիրը ես եմ, եթե դու խփես, կարող քեզ տանը դատի տան, բանտ գցեմ, բայց որ Տերը խփի, ով ա Տերուշ դատի տալու, պաշտպան ունես դու, Տեր ունես, հեշ Տերը չխփի, մի հատ հրեշտակ ուղարկի, հախից կգա այն, որ ասում ա, ով հրեշտակին բռնող դատողը, դրա համար Տերը ասում է, դու փորձանքից ազատ ես, բայց ինքը անպատիժ չի մնա, է հերեսիդ խփողը, նա չի, որ ով ուզենա գա հերեսիդ խփի ու անպատիժել մնա, այդպես բան չկա, մեկ ասաց, հիմա գամ, այն երիտասարդական ժամանակի ընկերներից, առաջտես չէր, հիմա որ հնեմ հերեսիդ խփեմ, պատասխան չեմ ստանա, ասի հիմա չէ, հետո, ոնց, ասի որտեղ ոչ մի մեղք անպատիժ չի մնա, այն չի պետք ելնես ինձ խփես, քեզ վատություն որ չեմ արել, գիժես, հարբացես, ինչ, ինչի՞ համար ելնես ինձ խփես, դրա համար եթե խփում ես, ուրեմն նշանակում է անջատված մի մարդ ես դու, հարբացին ասում ուրեմն այդ համբերեիր, գիժին ասում ուրեմն դա հետ գլուխ մի դիր, իմաց չունի և ամոթ էլ չի, որ գիժը քեզ հավեի, դու էլ իբր թե պատասխան որ չտվիր ամոթ ա, բայց եթե դու գժի նման ես վարվել, ժամանակը գա, գուցե խելքդ գլուխ հավաքես, եթե չէ, արդեն այդ ապտակի պատասխան դու կստանաս, հավատացյալ ժողովուրդը անտեր չի, որ ով ուզենա երեսին խփի, բայց ի՞նչ է, այդ մարդուն ասի, գիտես ինչ, դու այսօր հարիֆի տեղ ես դնում նրանց, ում է, որ աստված ասե, մի երեսին խփում է, դու մի մտածեք, քեզնից թույլ մարդը կգա, քեզնից թույլ մարդը կգա հերեսիդ խփի, դու էլ աս բռնես քցես քացու տակ, քեզ խփողը ֆիզիկապես էլ քեզնից ուժեղ կլինի, այդտեղ հենց այդպես բաների մեջ էլ ա նաև հաշվի առնում, նաև խելքով էլ ա քեզնից ավել, պաշտոնով էլ ա քեզնից ավել, օրինակ ես ինչ պաշտոնյան գա ու քեզ տանի, ինչ ես անելու, եթե հանկարծ մի ապտակ հետ դարձնես, քո համար բազմապատիկ ծանր ա լինելու, կարաս դու իրանման իրագլխին անես, անցավ կարճ ժամանակ, իրենց հզոր մարդիկ գտնվեցին, թեկուզ ոչ պետական մարդիկ, ու մետ լավ դաս տվին, խեղճացած, եկավ, ասի դե ապտակ տայիր, այսի քո խոսքի հպարտության համար է, որ այդ ապտակները ստացար, ոչ թե մենակ ապտակները ստացավ, այդ ունեցածն էլ տարան, տարիներով աշխատում է, որ պարտք փագի, դրա համար հիմա ես եմ ասում, ընես չի, որ մի սովորական մարդ գա խոսի քեզ հետ, դու էլ հեռացնես իրան ու ասես Աստծո խոսքը պահեցի, չլսեցի այդ ոչ հավատացալին, Տերը ասես սուտ մարգաններ, սուտ ուսուցիչներ, սուտ Քրիստոսներ կգան, ասենք հավատացյալի անվան տակ կգան, այն էլ գիտես ինչ մարգարե անվան տակ, ոչ թե նորը հավատ մեկնայեք է քեզ խափի, մարգարե, Պետրոս ասում են նրանց մեջ այդ ժամանակ, կան սուտ մարգաններ ձեր ժամանակներում էր, մեր ժամանակ, սուտ վարդապետներ կլինեն, սուտ խոսողներ կլինեն, սուտ ավետանիշներ և այլ և այլ, բայց անենց խոսեք, որպես դուք ազատության կատարյալ օրենքով եք դատվելու, չխախտեք այդ օրենքը, ազենց խոսացեք, որ պատասխանատվություն չունենաք դատաստանի օրը,
արդարանաս, ամեն ինչ խոսել եմ ճիշտ եմ խոսել։ Թե՞ շատ էի աչքի գա չերևա տվյալ ժամանակ ճիշտ, բայց դատաստանը բացի ով ասում խոսե, ով ճիշտ։ Դրա համար կգան, այո, հավատացյալի անվան տակ, եղբայր, Պողոս համարձակված է սուտ եղբայրներ, չոր մշակներ, սուտ մարգարեներ, անգամ սուտ Քրիստոսներ, որպես փրկի չեն ձևանում, դա աշխարհը ոնց փրկեց, այմար փրկեց, եկեք երկրպագենք, փրկեց, պատերազմից ազատեց այս պահը, թե չէ մեր տները քանդվելու էին, ուզում է ինչ փրկություն ուզում է անի, ոչ մի արժեք չկա, որ երկրպագություն ստանա, ուզում է փրկություն անի, ուզում է քեզ փոխտա, ուզում է հիվանդության մահից ազատի, ինչ ուզում է անի, նա երկրպագելու արժանի չի, միայն Աստված է, որ պետք է երկրպագի, պագվի, պետք է պաշտվի, գրված է, բայց կարող է մարդը ամենասատիս բանի համար մեկ է սկսի մարդկանց առաջ երկրպագություն անել, որտեվ գիտեցի ինչ, օգնեց ինձ, ես ինչ հարցում, են ինչ հարցում կամ պարկս մարեցի, շնորհակալ եղիր, ապերախ մի եղիր, բայց երկրպագությունը այդքան էժան գործ չի, նա տաս, թանկ բան ունես, այդ թանկություն միայն տեղին օգտագործի, քո մեջ մի կարողություն կա, որ կարող ես երկրպագել, դա անգին է, այդ անգին երկրպագությունը էժան բաներ մի առ, միայն Աստծուն տուր, որ քեզ պատիվ բերի և փրկություն բերի, ուրեմն ինչ ասում, ճշմարտությունը կճանաչի և ճշմարտությունը ձեզ ազատ կանի, Աստված ձեզ օրհնի և վերջումի խոսքել եմ ուզում նայեմ, ուրեմն երկրորդ Պետրոս 2 երկրորդ խոսք ասեմ գրխում, ասում է արդուին որդյակ զորացիր, այն շնորհքով, որ Հիսուս Քրիստոսումն է, եւ այն բաները, որ ինձանից լսեցիր, շատ վկաներով հանձնիր հավատարի մարդկանց, որ կարող լինեն ուրիշներին սովորեցնել, իսկ դու նեղություն կրիր, ինչպես Քրիստոս Հիսուսի բարի զինվոր։ Ուշացու դարձեք, այստեղ ինչ պատգամ է տալիս, խոսք ինձանից լսեցիր, իհարկե Քրիստոս է հանձնել հավատարի մարդկանց, որոնք կարողանան այդ նույնությամբ փոխանցել, եւ հետո ասում է եկեղեցիներ է ուղարկում, որ ասենքան այս խոսքը հենց նենց սորացա, ոնց որ դու լսել ես, եւ հավատարի մարդկանց, ասենք շա եկեղեցիներ կար, որ մեջը լիքան հավատարի մարդ, կարելի ասել ամեն տեղ կա, մենք չենք ասում սա, նա մատնանշում նստածներից կամ եկեղեցու անդամներից որևէ մեկին, բայց Սուրբ Գիրքը ասում է, որ կան Երանի նրան, որ այդ շարքի մեջ չընկնի, ասենք ով է հավատարիմ խոսք պահողը, դրանը ասում է խոսքի մեջ մնացող գալիս է դեպի լույսը, որ պարզվի իր գործերը Աստծով կատարվեցին, հավատարի մարդկանց հանձնի, բայց եթե մեկի գալիս է, այն մյուս եղբորը հայոյում է, անպատվում է, անարգում է, դու չես հասկանում, որ անհավատարի մարդ է, նրան ուր լսես, իր չարությունն է փոխանցում քեզ, իր զրպարտությունն է փոխանցում քեզ, ինչպես է տեսիլքում եղավ, քան օր առաջ, որ ժողովներին ասեցի, որ տեսնեին, տեսիլք հայտնությունով, որ մարդը կանգնած է դուրսը և մի քանի օրից էս չար բերաններ են բաժանում մարդկանց, մարդիկ են, ով որ վերցում ենք ինլ է դարնում չար բերան ունեցող, իրանք են սկսում բաժանել, և ասում ով որ այդ բերանները վերցեց, եկեղեցու զրկվեցին, բերանը հենց տես չի, որ շրթյուկներ կդրած տվեց, տեսիլքումը տենց է, բայց իրականության մեջ դա խոսքեր են, չար խոսքեր են խոսում,
Մարդն է լսում է եւ հետո ասում է, ախր չգիտեմ ու՞մ լսեմ, սրան լսեմ, թե եկեղեցու մարդկանց լսեմ, թե գրվածքին լսեմ, չգիտեմ ու՞մ լսեմ։ Չարախոսների բերանը հավասարացրել է գրվածքին։ Չգիտեի ինչ պետք է անեի։ Սա բոլոր տիրոջ ողորմության սիրո զգուշացումներն են։ Ոչ թե մեզ դատապարտում է հիմա Տերը, այլ խոսում է, որ փրկենք, ուզում է ծնող լինի խոսողը, ուզում է ընկերդ լինի, բարեկամ լինի, հարսդ լինի, չգիտեմ ով լինի, որին շատ է սիրում, հարգում։ Կյանքը ավելին է, քան դու պատկերացնում ես, քան ես պատկերացնում եմ։ Երբ որ կգա հանգարց, մենք կորցնենք մեր կյանքը, կատենք ամենքին, որի պատճառով կորցրել ենք հավիտենական կյանքը։ Տերը ոչ ինքն էր մղում սիրո, բայց այդ փրկության հետ կապված հարցում ասում է, հորդ էլ, մորդ էլ, կնոջդ, ամուսնուդ, երեխայիդ, բարեկամ, անգամ քո անձն էլ պետք է ուրանաս, մարմնի մտքին չի ենթարկվես, գրվածքը քեզանից մեծ է, քեզ էլ մի լսի, միտք է գալիս, ես ինձ բռնում եմ, որ այս միտքս չի համընկնում գրվածքի հետ։ Դրա համար իմ միտքեն կոմեմ քցում, գրվածք եմ ընդունում։ Որտեղ գիտեմ, Աստծո իմաստը ոչ մեկը կա, ոչ է կլինի, ոչ էլ ես այն մարդն եմ, որ կարողանամ գրվածքից ավելի վեր բան մտածել։ Եվ հետաքրքիր բան է կատարում, երբ որ դու արդեն սովորել ես, վարժվել ես, արդեն քո մտքերը դառնում են գրված, արդեն քոնն են դրանք, սեփականացրել ես, քո միտքն է։ Մեկ ասում էր, կլնի մի հատ այդ գրվածքներով չխոսես, այդ գրվածքը մի կոնդիր, ինքդ խոսիր, ասի, սրանք արդեն իմն են, ես եմ խոսում, սրտի տախտակին է գրված, չեմ կարող ուրիշ բան չխոսեմ, համոզված եմ խոսում, որպես ճշմարտություն, ես չեմ կարող դա, ասեմ, գիտես ինչ, հանական իմ միտքը, ասեմ, ես ճիշտ ես ասում, գրվածքով էի խոսում, բայց իմ միտքն ինչ ասում, արդեն ես իմ միտքն էլ չունեմ, այսինքն բժշկված միտք ունեմ, ավելի կարելի է ասել։ Առաջ ես մտածում էի Դարվինի ասածով, մարդը կապիկից է առաջացել, սա էր իմ միտքը։ Բայց հիմա ես, որ ասում եմ, Աստված է ստեղծել, չի նշանակում ես ռոբոտ եմ դարձել, այն մերժել եմ, ես եմ ընդունել որպես իմ միտք։ Ոչ թե մարդը գիտես ինչ, էլ որպես մարդ գոյություն չունի, գոյություն ունի, բայց առողջ մարդ, առողջ մտածող։ Բնական է, գնա տարբեր մասնագիտություններ սովորի և վերջում 5-6 մասնագետի մոտ սովորես, հետո վերջում դու ես այս ասում, ես բժիշկը կամ եմ, բժիշկը ես բժշկական եմ սովորել, ես մեկ ավելի ճիշտ է ասում, եթե ավելի ճիշտ է ասում, դու ընդունում ես նրա միտքը, սրանով ոչ թե դու վերացար, այլ քննեցիր, բարին ամուր բռնեցիր, վերցրեցիր քեզ, և դու այդ մարդն ես հիմա, այդ ձևի մտածողը, ոչ թե սխալ մտածող օրինակ։ Դրա համար Աստծո խոսքն է մեր միտքը։ Դրա համար ցուցիկ ասում, Քրիստոսի միտքն ունեցեք, այդպես գրված է, բայց Քրիստոսի միտք ունեցողը ոնց կարա չարախոսներին ընդունի, վտանգավոր է, Քրիստոսի միտքը չունի ունեմ մարդը, դեռ շատ հետ է, գուցե Տերը գա և ասի, դու ինձ հետ բաժին չունես, որտեղ դու ճշմարտությունը չլսեցի, չմնացի մեջը, աշակերտ չդարձար, ճշմարտությունը քեզ դեռ չի ազատել, երկու կարգի հավատացյալ կա, ես լինեմ, թե դու լինես, կդասվենք խոսք չկատարող հավատացյալների մեջ, որտեղ փաստ է և անկեղծությունը սա է մեզ համար, որ մեր վիճակը խոստովանենք ճշմարտով, ոչ թե սվաղենք ու մեզ արդարացնենք, չէ, գիտես ոնց, խի, էսենց, էսենց ասեց, այն մեկ եկավ, սենց ասեց, այն մեկ եկավ, ինձ խապեց, բեն չի խապվեցիր, Եվան էլ խապվեց, կամ անպատիժ մնաց, խապվեցիր, պատիժ կգրես, մի խապի, բայց ինչի ասում, զգուշ կացեք, որ չխապվեք, պատկերացրեք, պատահական բան չկա, ամբողջ Աստվածաշունչը կարդացեք, սովը վատ բան է, թե չէ, վատ է, չէ, կամ հիվանդանալը,
Նորա ես չեմ իշում, սու իկի կոչարցլի, զգուշ էլի, չի իվանդանը, զգուշ էլի, սովաս չմ ենաս, բաս խապվիլու համար ասե զգուշ երիտ, դա էլ է պետք, որ սովաս չլնես, շոր ունենաս, իվան չլնես, բաց հետաքրիք է սու իկը հավիտյանական կյանքի համար է միայն զգուշացումներ անել, արել, չի ասում, զգուշ եղիր, որ օրինակ եմ ասում, լավ շոր չհագնես, զգուշ կացեք, կացեք սուտ մարգարներից, սուտ Քրիստոսներից, սուտ Վարդապետներից, սուտ եղբայրներից, դրա մասին ասել է, զգուշ եղեք խապվելուց, զգուշ եղեք, որ մեկը, ասում է, ձեզ չխապի, ինչպես Եվան իր միամտությամբ խապվեց Սատանայից, բայց մարդը կարծիքը ականջը բաց է, ականջն էլ է բերանգի դեպք, չէ՞, հետ էլ ուրիշ ձևի բերանը, ստամոքսի բերանը սա է, հոգու բերանը սա է, մարդը գիտեն, թե բերանը ինչ, բերանը մտցնես, պետք կուլ տա, ու ամեն ինչ չի, որ բերանը տանես ուտես ու անփորձանք մնաս, միթե ամեն բան ուտում են, սենց ամեն բան չի, որ լսես, Աստված ձեզ օրհնի, օգսերն էլ բերենք աղոթք անենք, իհարկե խոստովանություն պետք է անեն շատերը, Աստուծո խոսքը խախտելու համար։